Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի քնչական բաժնում քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով հարուցվել է քրեական գործ, որի շրջանակներում իրականացում են քնչական եւ դատավորական այլ գործողություններ Երևան քաղաքի 54-ամյա բնակչի սպանության հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Հիշյալ դեպքի արդիվ 2021 թվականի նոյեմբերի 15-ին ժամը 9:25-ին քաղաքացին հանձնել է ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժին, տեղեկացնելով, որ իր ամուսնուն Ֆանարջան փողոցում գտնվող տանը գտել են մահացած վիճակում։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է վերոնշյալ տղամարդու դիակը մարմնական վնասվածքներով։ Հայտնաբերվել են նաև առնանման հետքեր, վերցվել են նմուշներ, նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում ձերբակալվել են 45 և 47-ամյա տղամարդիկ, Երևան քաղաքի 54-ամյա բնակչին ապօրինաբար դիտավորությամբ կյանքի ձեռքելու կասկածանքով։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։